ligem fortugas Inte se tornes se heranas Ies virgian ligem kes gata Tu im kochkin havet mena Եկեք նստենք հանգիստ կխոսենք, այստեղ մոտիկ սրճարան կա։ Իսկ ձեր անունն ի՞նչ է։ Վարդան, բայց դուք ինձանից մի վախեցեք։ Ռեստորանում Կարայիկ Մհերին ասեք, որ իր տղեն մեր մոտ չի, ու վաղվա հանդիպումը կբացառվեր։ Չեք ուզում, ինչի՞ չասեցիք։ Արմեն, նույնիսկ կողմնակի մարդիկ են անհանգստանում, Նադյան, Ռաֆոն, Լեռնիկը, նույնիսկ Ռաֆոյի եղբոր տղան։ Բոլորը, Արմեն, բոլորը։ Եթե դուք սա ներկայացնեք Վարուսյանին, հավատացնում եմ ձեզ, Վարուսյանի դեմքը կգունատվի և սպիտակ պատի ձեպ կդառնա։ Ինչ եք ուզում։ Ոչ մի բան, վերև եմ բարձրանում։ Անցեք։ Ալո, գոր, գուգոնա։ Հան, եկավ։ Եկավ, բայց այդ գյադեն չէր, մերն էր, աղջիկը մորն ասպասում։ Արթուրից ինչ կա։ Խաբար չեմ, դու զանգի։ Ես ուր ես։ Ինչի վախեցար, վախեցար։ Այսար բոլորդ վախեցած եք։ Նադյա, բայց ես ինչ իմանայի, որ դու էս ժամին մեր տանն ես։ Վար, ոնց որ առաջին անգամնա, գժված է։ Էդ ինչ ես անում, փող ես տակցնում։ Ոչ։ Էմ, գժված եմ է։ Բայց ես հարցնում, ինչ ես կատաղած։ Առավության կհարցնեմ։ Ի՞։ Ի՞։
Բայց դու ինչ անտարբեր աղջիկ ես։ Ես քեզ ինձ վերաբերվում չէի սպասում։ Լսի, ուշ չունեմ, հասկանում ես, ուժասպառեմ։ Ուրեմն ես միշտ հետաքրքրվում քո պրոբլեմներով, դու թքած ունենաս, հա? Հենց մի բան պատահումա վրաս իմ դուրն եք ծեցում, հենց մի բան պատահումա Նադյան կա, վրաս, Նադյա հասի, Նադյա, Նադյա, շուտ արա, որովհետև Նադյան էշա, էշ, էշ! Լսի, ինչ ես ուզում, քեզ ասում եմ հոգնած եմ, չես հասկանում, քեզ ասում եմ հոգնած եմ, չես հասկանում, ոչ, դու հոգնած չես, դու կատաղած ես, հասկացար կատաղած, ես ուտելը ձևեր մի թափի. Այ Տեր Աստված, այ Էմա, տենց հաչե։ Լսի, ինչ ես ուզում ինձնից, ինչ ես ուզում, գնա, բարի գիշեր! Հանց, ու դու չես ամաչում, այդ կան բան եմ ձեզ համար արել, աչկեր էդ բրնեի, ինձ համար ոչ մի տարբերություն չկար, այդ կան հարել եմ, հասել եմ, գործ եմ արել, միշտ հասել եմ, չէ։ Պանդերշկա եմ արել, պանդերշկա, միշտ հետաքրքրվել եմ, միշտ, միշտ, հա, որովհետև հետաքրքրասեր ես, բա, որովհետև մի բան, որ չիմանաս, սիրտդ կճաքի, որովհետև դու քո կյանքը չունես, ուրիշների կյանքով ես ապրում, ով մտավ բակ, ով դուրս եկավ, ով ում հետ է կապված, ով ինչ աշխատեց, Էման ուր գնաց, երբ դու եկավ հերիք է լսի հոգնել եմ, հերիք է հանգիստ թողելի, հանգիստ թող, չեմ ուզում! Չէ, չէ, մայիշն չեմ կարա ասեմ, ցավդ տանեմ, չեմ կարա։ Չեմ կարա գամ, ցավդ տան, մի նեղացիր, մայիշ ջան, աղբեր ջան, իմ թանգ աղբեր ջան։ Չէ, երեխեն էլ հիվանդ տակության մեջ պարկածը չեմ կարա գնամ, պատկերացնում ես այդ կարգի զբաղվածը, մայիշ ջան։ Ռուբոն շատ անհանգիստ էր, կասկածելի օրեն անհանգիստ, տեսնես ինչով է զբաղված, որ չի կարող նույնիսկ երեխային տեսության գնալ, ինչ գործ ունի այդքան կարևոր։ Մի նեղացի, ցավդ տանեմ, չէ մայիս, ոչ ու սենց ա, Վարոսյանն ու իր աղբերը հետ ուրոդը հանդիպելու են, վերջնականորեն խոսալու են, կարող են ստացվի հետ ուրոդին խփեն, էլի, հա, հա, դե տենակ ինչ անում, վերջնական, հա, ես էլ պիտի գնամ, բա ոնց, բա էտա։ Հարա, մի բուրջ ժողովուրդ ենք, վաղը մեկա լսվելու է քաղաքում, բոլորն է իմանալու են, հա, վաղը լուրերով կննի էլի երևի, մի բան կասեմ կիմանանք, հա, դե Բերիոնն էր կարող է դա, հա, բա ոնց, մեր հետ հիմա կիպացել են, կիպացել են ենի, բա ոնց կարող է ներկա գտնվի, գա, Բերիոնն էր կգա, մայիս չեմ կարասին, ցավը տանեմ, ամեն ինչ ուզում ես իմանաս այ աղբեր։ Դե լավ կասեմ, մեկա վաղը լսելու ես, իմանալու ես, Մայիս ջան կասեմ, բայց մի նեղացիր, չեմ կարող գնալ, ցավդ տանեմ, հա Մայիս ջան, հա։ Զզվծրին էլի, չեն թողում մարդ, ըս կյանք, հա։ Ալ ես գնացի,
Գործելով։ Ահա, գնա։